Մոսկվայում այս պահին ընթանում է Ռուսաստանի եւ Հայաստանի արտգործ նախարարների հանդիպումը։ Արա Այվազյանը Մոսկվա է ժամանել ԱՊՀ արտգործ նախարարների վաղը կայանալիք հերթական հավաքին մասնակցելու համար։ Սերգե Լավրովը այսօր հանդիպելու է նաեւ Ադրբեջանի արտգործ նախարարի հետ։ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործ նախարարների հանդիպում երկկողմ կամ երկկողմ ձևաչափերով այս պահի տվյալներով նախատեսված չէ։ Դեսք մինչ այդ Բաքվում է երկկողմ աշխատանքային խմբում ռուսական կողմը ներկայացնող փոխվարչապետը Ալեքսի Ավերչուկը, որ նրան ընդունել է Ադրբեջանի նախագահ, հանդիպման է Իլհամ Ալիևն ասել է, թե գոհ է երկկողմ աշխատանքային խմբի գործնեությունից եւ որ արդեն կոնկրետ արդյունքներ կան։ Ռուս պաշտոնյա հետ հանդիպմանը Ալիևը նաեւ հայտարարել է. Այդ կոնֆլիկտային իրավիճակն ընդհանուր առմամբ դրական է զարգանում, էսկալացիայի ռիսկերը նվազագույն են։ Ռուսաստանի փոխվարչապետը Ալիևի հետ հանդիպմանը ընդգծել է իր հերթին, որ երկկողմ աշխատանքային խմբի աշխատանքներում կա որոշակի առաջխաղացում։ Սրա հետ մեկտեղ այս հանդիպումից հետո կայացել է Ռուսաստանի եւ Ադրբեջանի նախագահների հեռախոսազրույցը։ Կրեմլի տարածած հաղորդագրության համաձայն Վլադիմիր Պուտինը եւ Իլհամ Ալիևը քննարկել են Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակը եւ Հարավային Կովկասում տնտեսական կապերի եւ տրանսպորտային հաղորդակցությունների կարգավորման աշխատանքների ընթացքը։ Գողնակությամբ նշվել է, որ իրավիճակն ընդհանուր առմամբ կայուն է, իսկ հրադադարի ռեժիմ անշեղորեն պահպանվում է։ Դրական գնահատական է տրվել երեք երկրների փոխվարչապետների համանախագահությամբ աշխատանքի խմբի գործնեությանը։ Պաշտոնական Բաքուն Ղարաբաղյան խնդիրը համարում է կարգավորված, ամենայն դեպս այս փուլում պարբերաբար այս մասին հայտարարություններ է անում։ Առաջնային խնդիրը Բաքուն այսօր համարում է այսպես կոչված Նախիջևանի միջանցքը։ Երեկ Ալիևը հերթական անգամ խոսել է միջանցքի մասին եւ հերթական անգամ Հայաստանի մաս կազմող Սյունիքն անվանել ադրբեջանական տարածք։ Կարծում եմ, որ դրանցից կարևորագույնը տրանսպորտային հնարավորություններն են։ Այսօր մենք արդեն շատ ակտիվ աշխատում ենք Զանգեզուրի միջանցքի վրա։ Նախիջևանում կայացած գագաթնաժողովում ես ասացի, որ ժամանակին Զանգեզուրը Ադրբեջանի կազմից դուրս բերելն ու Հայաստանին միացնելը նշանակում էր թյուրքական աշխարհի աշխարհագրական մասնատում, որովհետև եթե քարտեզին նայենք, ապա կարելի է տեսնել, որ մեր մարմնի մեջ կարծես դաշույն էին մտցրել, թյուրքական աշխարհը բաժանվեց։ Զանգեզուրը, որը հին ադրբեջանական հող է, այժմ խաղալու է թյուրքական աշխարհի միավորման դերը, քանի որ Զանգեզուրով անցնող տրանսպորտային, կոմունիկացիոն, ենթակառուցվածքային նախագծերը կմիավորեն ողջ թյուրքական աշխարհը, ինչպես նաև լրացուցիչ հնարավորություններ կստեղծեն այլ երկրների, այդ թվում Հայաստանի համար։ Թյուրքալեզու պետությունների գագաթնաժողովի երեք հայտարարել էր Իլհամ Ալիևը։ Նույն այս ելույթում Ալիևը հերթական անգամ նաև ասել է, թե պատերազմը սադրել է հայկական կողմը եւ խոստովանել, որ ադրբեջանական կողմի լայնածավալ հարձակման համար ազդանշան էր լիակատ առաջակցության մասին Թուրքիայի հայտարարությունը։ Վերադառնամ սակայն Ադրբեջանը Նախիջևանի հետ կապող կամրջին։ Դեռևս մի քանի ամիս առաջ, երբ երկկողմ համաձայնագիրը նոր էր կնքվել, պաշտոնական Մոսկվան պարբերաբար շեշտում էր, որ խոսքը ոչ թե միջանցքի այլ տրանսպորտային նոր ուղիներ կառուցելու մասին է։ Այսօր արդեն չի հայտարարում։ Իդեպ տրանսպորտային ուղիների կառուցման եւ ապաշրջափակման հարցերը ադրբեջանցի փորձագետների կարծիքով լինելու են Ռուսաստանի եւ Ադրբեջանի արտգործ նախարարների այսօր նախատեսված հանդիպման օրակարգի հիմնական թեմաներից։